Եթերում ազատ օրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում են Արա Աբրահամյանը եւ Լուսինե Զարալյանը, բարի երեկո։ Օրվա իրադարձությունները նախ համարոտ։ Պաշինյանը մարզային հերթական այցով այս անգամ Վայոց զորում էր։ Վարչապետը տեղում հետևել է սուբվենցիոն ծրագրերով իրականացվող աշխատանքների ընթացքին, լսել բնակիչներին հուզող խնդիրները։ Հայաստանը մտադիր է ընդլայնել չվերթների աշխարհագրությունը, առաջին անգամ գործարկվել է ուղիղ չվերթ Հայաստանի եւ Չինաստանի միջև։ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Հայաստանը դե յուրե մնում է հապկիլի իրավանդամ և պահպանում է համապատասխան և իրավունքները և պարտավորությունները։ Նա հույս է հայտնել, որ Հայաստանը կվերադառնա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության աշխատանքներին։ Հայաստանը կմասնակցի հոկտեմբերին Կազանում անցկացվելիք BRICS գագաթնաժողովին և 2025 թվականի մայիսին կայանալիք ԱՊՀ ոչ պաշտոնական գագաթնաժողովին։ Փոխարտ գործնախարար Մնացական Սաֆարյանն է հայտնել լրագրողներին։ Նախագահի ընտրությունից հետո Բաքվի վարչակարգն իր սենարով է անցկացրել նաև խորհրդանական ընտրությունները։ Եվրոպական կառույցները բազմաթիվ հերացումներ են նկատել, իսկ Ռուսաստանի արտգործնախարարությունը շտապել է պաշտպանել Բաքվին։ Կհստակեցվի Բուշ հաստատության դեղատան կողմից դեղերի բաց թողման կարգը, իսկ անպիտան դեղերի ոչնչացման գործընթացը նախատեսվում է իրականացնել տեսչական մարմնի ներկայացուցչի անմիջական մասնակցությամբ և տեսաձայնագրմամբ։ Նոր օրինագիծ է ներկայացվել։ Հայաստանում առաջին անգամ կանցկացվի ՄԱԿ-ի համաշխարհային գինու զբոսաշրջության համաժողովը, այնտեղի կունենա սեպտեմբերի 11-ից 13-ը։ Համաժողովին հայ գինեգործները կներկայացնեն իրենց գինեգործական ժառանգությունն ու փորձը։ Նիկոլ Փաշինյանը մարզային հերթական այցով այս անգամ Վայոց զորում էր։ Վարչապետը տեղում հետևել է սուբվենցիոն ծրագրերով իրականացվող աշխատանքների ընթացքին, լսել բնակիչներին հուզող խնդիրները և նոր հանձնարարականներ տվել համապատասխան պաշտոնյաներին։ Վայոց ձորի մարզայցը Նիկոլ Փաշինյանը սկսեց Ջերմուկի և Հայաստանի այլ քաղաքների փոքր օդանավակայանների գործարկման ավիացիայի զարգացման քննարկումներով։ Վարչապետն այստեղ ավիացիայի զարգացման լուրջ նախադրյալներ է տեսնում։ Մեզ պետք է ոչ թե ենթադրենք 500 մետր, չգիտեմ ինչքան է ստանդարտը թռիչքի, այլ պետք է 100 մետր, այդ նշանակում է, որ այն ստանդարտ օդանավականի թռիչքով գնով մենք կարանք 4-տեղ թռիչքով սարքենք։ Եվ ես այն դեպքն է, որ մենք կարանք շանս ունենք առաջ անցնել պրոցեսից, եթե ակնհայտ է, որ ես զարգանալու է։ Վարչապետը նշել է, որ Ջերմուկում կառուցվում է Եղնիկի արձան տանող 1.6 կիլոմետր երկարությամբ ճանապարհը, ընթացքի մեջ են դիտահրապարակի կառուցման աշխատանքները։ Ծրագրի արժեքն ավելի քան 232 միլիոն դրամ է, որը հատկացրել է կառավարությունը։ Ակնկալվում է, որ դիտահրապարակը կնպաստի համայնքի զբոսաշրջության զարգացմանը։ Շինաշխատանքները կավարտվեն 2025 թվականին։ Արփագետի կիրճի և Ջերմուկի խորհրդանիշ Եղնիկի արձան տանող ճանապարհի շրջակա ժայռերը ևս սուբվենցիոն ծրագրով լուսավորվել են։ Ծրագրի ընդհանուր արժեքը ավելի քան 34 միլիոն դրամ է, որից 20 միլիոն 690 հազարը հատկացրել է կառավարությունը։ Մեր ճանապարհը, որ կառուցել են, շատ մարդ ուզում են ներդրումներ անել։ Բայց անտառում են ուզում, անտառային հողա, անտառային հողա, ասում են պետք է ներդրում է քիլտան, բայց ասենք անտառը պետք է դրի, ասենք կանաչ տարածքների, անտառների, ծառերի մեծացման խնդիր։ Այստեղի պետք է սրճարան չէ, ռեստորան չէ, ինչի պետք է հյուրանոց չէ, պետք է այդ հնարավորությունը տալու։ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է նաև Վազգեն Սարգսյանի անվան զբոսայգում և ազատամարտիկների պուրակում իրականացված բարեկարգման աշխատանքներին, որի ընդհանուր արժեքը կազմել է ավելի քան 74 միլիոն դրամ, որից ավելի քան 33 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Ու այս ամբողջ մայթանը, նրանք կոմունալ մեքենան, ինչով են տրասել։ Ես բոլոր հնարավոր տեղերին դենց առաջարկներին համաձայն։ Մենք պատրաստ ենք, իրական ուղղակի պետք է փոխվի։ Հեծանվի տերերս դինելու է։ Փաշինյան հետևել է նաև Ջերմուկի Գլաձոր առողջարանում իրականացվող հիմնանորոգման աշխատանքներին, որի համար մասնավոր ընկերությունը կատարել է մոտ 7.5 միլիարդ դրամի ներդրում։ Մոտավորապես հաստակ հիմնական 130 աշխատատեղ է լինելու, 130 հոգի աշխատելու է, 200-ից 250 հազար միջին ամսական աշխատավարձով։ Քանի համար է։
200 համար է լինելու, 200 համար ինքը մեկ տեղանոց մարդ։ Ինքը առողջարանն է, թե հյուրանոցը, թե խառը։ Ինքը առողջարանն է լինելու, բայց ըստ պահանջարկի մենք կարող ենք նաև ապարտ հոթելի գաղափար դնել, որ շահառունգա գնի եւ արտակարգությամբ տա ընկերությանը пассив եկամուտ ստանա։ Այդպիսի պլանավորում է լինում։ Ջերմուկում սուբվենցիոն ծրագրով կառուցվել է նաև ազատամարտիկների պուրակը։ Ծրագրի արժեքը ավելի քան 30 միլիոն դրամ է, որից մոտ 14 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Վարչապետն այստեղ արժանացել է բնակիչների ջերմ ընդունելությանը։ Կարողակա եկել մեր ազգի հերոսը։ Կոչվում է ինձ։ Ինգերազանը կարդալով ես ձեր հետ գրավոր բարևեցի։ Իսկ Գնդևանքում կառուցվում է 1.7 կիլոմետր քայլարշավային արահետ, վերականգնվում է Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Կառավարությունը M2 հեր-հեր կարմրաշեն միջպետական նշանակության ավտոճանապարհի 8.7 կիլոմետր հատվածի հիմնանորոգման համար էլ հատկացրել է 791 միլիոն դրամ։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյոս, Ազատ Լուրեր։ Հայաստանը մտադիր է ընդլայնել չվերթների աշխարհագրությունը, որի արդյունքում հետաքրքրությունը մեր երկրի նկատմամբ կմեծանա։ Առաջին անգամ գործարկվել է ուղիղ չվերթ Հայաստանի և Չինաստանի միջև։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը հայտնել է, որ ապագայում նմանօրինակ նոր չվերթներ կբացվեն դեպի այլ երկրներ ու խոշոր քաղաքներ։ Հայաստանի և Չինաստանի միջև առաջին անգամ ուղիղ չվերթ է գործարկվել։ Ուրումչի, Երևան Ուրումչի երթուղով թռիչքներն այսուհետև կիրականացվեն շաբաթական երկու չվերթ հաճախականությամբ՝ յուրաքանչյուր 3 շաբթի և շաբաթօրերին։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սանոսյանն այս չվերթը պատմական է համարել, հաշվի առնելով, որ առաջին անգամ Չինաստանի և Երևանի միջև օթային կապ է հաստատվում։ Հայաստանն ակտիվ մասնակցում է 1 գոտի 1 ճանապարհ նախաձեռնությանը, որը նոր հորիզոններ է բացելու ապագայում։ Հայաստանի մարզերի, քաղաքների և Չինաստանի նահանգների ու քաղաքների միջև գործակցությունը ևս ընդլայնման միտում ունի։ Մենք ավիացիոն ոլորտում մի շարք ուղղություններով միտված ենք նոր ուղղություններ ունենալ, անընդհատ ընդլայնել աշխարհագրությունը դեպի Հայաստան և Հայաստանից այլ ուղղություններով չվերթները, որով և մեր երկրի տնտեսական առումով հետաքրքրությունը կմեծանա և զբոսաշրջային առումով և մեր քաղաքացիների համար։ Այնպես որ շատ ուրախալի է, շատ ողջունելի է, ուզում եմ ողջունել բոլոր գործընկերներին, մեր ԱԳՆ-ի դեսպանատների գործընկերներին, ավիացիայի ոլորտի գործընկերներին, ովքեր մասնակցություն են ունեցել և փաստել, որ կանգ չենք առնում, կան մի շարք նաև այլ ուղղություններ, որոնց ուղղությամբ էլի աշխատանք է տարվում։ Սանոսյանը նշեց, որ երկու երկրների միջև մուտքի արտոնագրերի ազատականացումը լայն հնարավորություններ է ստեղծում թե զբոսաշրջության, թե ներդրումային ծրագրեր իրականացնելու համար։ Նպատակը նաև դեպի Հայաստան և հակառակուղությամբ նոր ուղիղ չվերթներ ունենալ և ընդլայնել թռիչքների աշխարհագրությունը։ Ըստ նրա, սա հետևողական քաղաքականության արդյունք է, որի ուղղությամբ շարունակվում են ակտիվ աշխատանքները։ Քաղաքը ինքը բավական հետաքրքիր կարևոր քաղաք է, իրենից հաբ է ներկայացնում և հենց Ուրումչի քաղաքը կարող է շատերին հետաքրքիր լինել։ Մյուս կողմից այնպիսի հեռավորության վրա է, որ մի շարք օդանավերի համար հասանելի հեռավորությունը, ինչը գործը հեշտացնում է, նաև Ուրումչից արդեն Չինաստանի տարբեր քաղաքներ կարելի հեշտությամբ հասնել։ Այս չվերթները կմեծացնեն ուղևորաշրջանառությունը, կխթանեն երկու ժողովուրդների միջև կրթական մշակութային հաղորդակցությունը։ Չինաստանի և Հայաստանի միջև առաջին ուղիղ չվերթը նոր էջ է բացում երկու երկրների միջև բարեկամական հարաբերություններում։ Չինաստանում կա մի հին ասացվածք. բարեկամության համար հեռավորություն չկա, մտերմությունը պահպանվում է նույնիսկ 1000 մղոնի վրա։
Դա են փաստում նաև վիճակագրական տվյալները, ըստ որոնց այս տարվա առաջին կիսամյակում Չինաստանի և Հայաստանի միջև երկողմ առևտրից ավելը գերազանցել է 1.4 միլիարդ դոլարը։ Հայաստան ժամանած չինացի զբոսաշրջիկների թիվը կազմել է 11,500 մարդ։ Այս ցուցանիշները նախորդ տարվա համեմատ բավականին աճել են։ Ես վստահ եմ, որ այս նոր կապը Չինաստանի հետ հետագայում կխթանի ուղևորահոսքի աճը։ Հայաստանի և Չինաստանի միջև ուղիղ չվերթները բավականին կհեշտացնեն ներդրումները Հայաստանում, իսկ չինացիները կվայելեն Հայաստանի հյուրընկալությունը, տեսարժան վայրերը, հիանալի խոհանոցն ու հատկապես գինիները։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը տեղեկացրեց, որ Հայաստանն աշխատում է Միացյալ Նահանգների Հնդկաստանի ուղությամբ եւս ուղիղ չվերթներ ունենալու ուղությամբ։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Մարիա Զախարովան ամենշաբաթի հասուլիսին հայտարարել է, որ Հայաստանը դե յուրե մնում է հապկի լիիրավանդամ և պահպանում է համապատասխան և իրավունքները, և պարտավորությունները։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության ներկայացուցիչը հույս է հայտնել, որ Հայաստանը կվերադառնա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության աշխատանքներին։ Նա նաև մեկնաբանել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, որ այս պահի դրությամբ հապկի վերաբերյալ այլ որոշում կայացնելու անհրաժեշտություն չի տեսնում, բայց հետագայում հնարավոր է անհրաժեշտություն լինի։ Ереван, я повторю, де юра остается полноправным членом объединения и сохраняет за собой соответствующие и права, и обязательства. Фактически же сейчас руководство Армении... Հայաստանի ղեկավարությունը կողմնակից է հապկից դուրս գալուն, ինչը մեր կարծիքով հակասում է հայ ժողովրդի շահերին։ Ակնկալում ենք, որ Հայաստանի հետ գործընկերությունը հապկ շրջանակում լիարժեք կվերականգնվի։ Բառախաղը կարող է լավ բանի չտանել, մանավանդ եթե հաշվի առնենք, որ տարածաշրջանին բաժին են ընկել ոչ քիչ փորձություններ։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների նախագահ Սարգիս Խանդանյանը մանրամասները հայտնել Ադրբեջանի հետ բանակցություններից, նշելով, որ խաղաղության գործընթացում այժմ գնդակն Ադրբեջանի դաշտում է։ Հայաստանը տեքստի խմբագրված 10-րդ տարբերակն ուղարկելուց հետո սպասում է պատասխանի։ Նա պատասխանելով լրագրողի հարցին, թե հնարավոր է Բաքվի կողմից սպառազինական ապառազմականացման մասով պահանջ դրվի, նշել է, որ սեփական պաշտպանական կարիքները բավարարելը Հայաստանի սուվերեն որոշումն է։ Նրա խոսքով, մինչև այժմ Ադրբեջանը բանակցություններում նման նախապայման առաջ չի քաշել։ Գնդակն Ադրբեջանի դաշտում է, և Բաքուն պետք է պաշտոնապես արձագանքի Հայաստանի կողմից ուղարկված խաղաղության պայմանագրի 10-րդ խմբագրությանը։ Ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Պետք է հաշվի առնենք, որ արդեն ամեն ինչ, ինչ որ Հայաստանը ուղարկել է, համաձայնեցված է, և այստեղ քաղաքական կամքի հարց է։ Ավելի վաղ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Հայաստանն Ադրբեջանին առաջարկել է խաղաղության պայմանագրի նախագծում արդեն իսկ համաձայնեցված կետերով ստորագրել պայմանագիրը, իսկ այն հարցերի շուրջ, որոնց վերաբերյալ համաձայնություն չկա, շարունակել քննարկումները։ Վարչապետն ասել էր, որ խաղաղության պայմանագրի նախագիծը բաղկացած է 17 կետից, որոնցից 13-ը Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնեցրել են։ Խանդանյանը պատասխանելով լրագրողի հարցին, թե հնարավոր է Բաքվի կողմից ապառազմականացման մասով պահանջ դրվի խաղաղության պայմանագրի մեջ ներառելու համար, նշել է, որ սեփական պաշտպանական կարիքները բավարարելու և խնդիրները լուծելու գործողությունները Հայաստանի սուվերեն որոշումներն են։ Նրա խոսքով, մինչև այժմ Ադրբեջանը բանակցություններում նման նախապայման առաջ չի քաշել։ Բայց դուք նաև գիտեք, որ Հայաստանի կառավարությունը շատ հստակ առաջարկ է արել Ադրբեջանին, որ սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմ ներդրվի, որը անարձագանք է մնացել, աշվի առնելով նաև պետք է աշվի առնենք նաև, որ Ադրբեջանը ևս զինվում է, այսինքն եթե այդպիսի մտահոգություն կա այնտեղ, այստեղ էլ ավելի կա այդ մտահոգությունը, և դրա համար շատ տրամաբանական է, որ այդպիսի մեխանիզմ գործի, բայց այդ մեխանիզմը անպատասխան է։ Խանդանյանը նաև անդրադարձել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի այն հայտարարությանը, որով նա կոչեր արել ԵՄ մոնիթորինգային առաքելությունը դուրս բերել Հայաստանից։ Եվրամիության դիտորդական առաքելության ներկայությունը Հայաստանում դա Հայաստանի Հանրապետության և Եվրամիության միջև քննարկվելիք հարց է։ Եվրամիության դիտորդները տեղակայված են Հայաստանի Հանրապետության տարածքում և մոնիտորինգերն իրականացնում սահմանի հայաստանյան կողմից, ուստի այստեղ Հայաստան և Եվրամիությունը պիտի որոշեն, երբ, ինչքան ժամկետով, ինչ անձնակազմով պետք է ներկայանան Եվրամիության դիտորդները, երբ որ կնքվի խաղաղության պայմանագիր, երբ որ ավարտվի սահմանազատման գործընթացը և լինի տարածաշրջանային խաղաղություն, գուցե
տրամաբանական լինի, որ հա մոնիտորինգի անհրաժեշտություն այլևս չկա, բայց այս պահին նման հարց բնականաբար չի քննարկվում։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը խոսել է նաև Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին, նշելով, որ հայկական կողմը հռետորաբանությունը չի փոխել։ Կան հարցեր, որոնց վերաբերյալ սուր դիրքորոշումներ է հայտնել, կան նաև հարցեր, որոնց վերաբերյալ հարաբերությունները գործընկերային են։ Վարչապետ Փաշինյանն օգոստոսի 31-ի ասուլիսին շեշտել էր, որ չի կարելի Ռուսաստանի նման երկրի մասին խոսել հեգնանքով կամ վիրավորական բառամթերքով, սաստելով լրագրողին, որը հարցի մեջ նշել էր, թե որքան մոտենում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը կնքելու պահը, այնքան Ռուսաստանն ավելի է ջղաձգվում։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ աշխարհացունց բաներ են տեղի ունեցել, որի հետևանքով ինչ-որ տոնայնություն կամ հրետորաբանություն է փոխվել, մանավանդ Հայաստանի վարչապետի մոտ։ Խանդանյանի խոսքով, Ռուսաստանում կան պաշտոնյաներ, որոնք շարունակաբար խախտում են ոչ միայն դիվանագիտական, այլև կյանքի էթիկայի կանոնները։ Վերջին շրջանի մի շարք ձևակերպումներ և մեկնաբանություններ Հայաստանի հասցեին եղել են շատ անհարգալից, և դրանք բնականաբար արձագանքի են արժանացել, նշել է ԿՊԽ-ն պատգամավորը, հավելելով, թե դեռ ինչ չպարզաբանված հարցեր կան Ռուսաստանի հետ։ Պատասխանը արձանագրենք, դա անվտանգային, պաշտպանական անվտանգային հարաբերություններում Ռուսաստանի կողմից իր պարտավորությունները չկատարելու, թե երկում, թե հապկի շրջանակներում հիմնական մեծ հարցը, որի մասին ես նկատի ունեի, որ Հայաստանը ունեցել եւ ունի հարցադրումներ։ Նարեկ Արուշանյան, Free News, Ազատ լուրեր։ Փոխադգործնախարար Մնացական Սաֆարյանն էլ լրագրողների զրույցում անդրադարձել է Սյունիքով Ադրբեջանի Նախիջևանին կապող ճանապարհի վերահսկողությունը մասնավոր պահնորդական ընկերությանը, պատվիրակելու թեմային նշելով, որ ընդամենը խոսվել է դրա հնարավորության մասին։ Հարցին, արդյոք ինքնիշխանության սկզբունքը դրանով չի խախտվի, նա ասել է, որ ոչ, քանի որ այնտեղ կանգնելու են նաև հայ սահմանապահներն ու մաքսավորները։ Փոխնախարարը կրկին նշել է, որ դեռևս ընդամենը հնարավոր տարբերակներ են քննարկում, որևէ որոշում չկա։ Ի դեպ, նա նաև հայտնել է, որ Հայաստանը կմասնակցի հոկտեմբերին Կազանում անցկացվելիք BRICS-ի գագաթնաժողովին, և 2025 թվականի մայիսին կայանալիք ԱՊՀ ոչ պաշտոնական գագաթնաժողովին։ Նախագահի ընտրությունից հետո Բաքվի վարչակարգն իր սցենարով է անցկացրել նաև խորհրդարանական ընտրությունները։ Դրանք անցել են քաղաքական և իրավական սահմանափակումների միջավայրում, նման արձանագրում է արել ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելությունը։ ԵՄ արտաքին հարաբերությունների խոսնակ Պետեր Ստանոն էլ խոսել է լուրջ խախտումների մասին, որոնք արձանագրել են դիտորդները։ Իսկ Ռուսաստանի արտգործնախարարությունը շտապել է պաշտպանել Բաքվին, հայտարարելով, թե Արևմուտքը և նրա հետ կապակցված միջազգային կառույցները հերթական անգամ արտահայտել են կանխակալ և սուբյեկտիվ գնահատականներ։ Կրկին ընտրախախտումներով Ադրբեջանի նախագահի առաջնորդած քաղաքական ուժը հաղթել է այդ երկրում անցկացված խորհրդարանական ընտրություններում։ Եվրոպական միության արտաքին հարաբերությունների խոսնակ Պետեր Ստանոն սեպտեմբերի 1-ին Ադրբեջանում անցկացված խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ հայտարարությունում ընդգծել է, որ դրանք ընթացել են կոշտ քաղաքական և իրավական միջավայրում, որը հնարավորություն չի տվել իրական բազմակարծություն ապահովելու և հանգեցրել է մրցակցության բացակայության։ Թեև քվեարկության գործընթացը կազմակերպված էր և ընդհանուր առմամբ արդյունավետ էր, սակայն լուրջ խախտումներ և բացթողումներ են արձանագրվել, մասնավորապես ձայների հաշման ժամանակ, ինչը հարցեր է առաջացնում գործընթացի ամբողջականության վերաբերյալ։ Դիտորդական առաքելությունը նաև նշել է, որ ընտրությունները տեղի են ունեցել այլախոհության շարունակական ճնշումների ֆոնին։ Ստանոյի հայտարարությունը նաև շեշտվում է, որ Եվրամիությունը կոչ է անում Ադրբեջանի իշխանություններին հաշվի առնել և իրականացնել ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի առաջարկությունները այս և նախորդ ընտրությունների վերաբերյալ։ ԵՄ-ն պատրաստ է աջակցել այդ գործընթացին, ավելացրել է արտաքին հարաբերությունների խոսնակը։ Ավելի վաղ ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելության ղեկավար Դիտմիր Բուշաթին հայտարարել էր, որ բազմաթիվ թեկնածուներ բախվել են լուրջ խոչընդոտների, իսկ ընտրական հանձնաժողովները քաղաքացիական շատ դիտորդների աշխատանքը դարձրել են անհնարին։ Ադրբեջանում խորհրդարանական վաղաժամկետ ընտրությունները ընտրողներին քաղաքական այլընտրանք չառաջարկեցին և անցկացվեցին հիմնարար ազատությունների և լրատվամիջոցների չափից դուրս սահմանափակումներով, հայտարարել էին եվրոպացի դիտորդները։ Ադրբեջանի արտաքին գերատեսչության խոսնակ Այհան Հաջիզադեն շտապել է հակադարձել Եվրամիության արտաքին հարաբերությունների խոսնակին,
պնդելով, թե իբր ընտրություններն անցել են արդար և թափանցիկ։ Ադրբեջանում տեղի ունեցած ընտրությունների վերաբերյալ Պետերստանոյի սուբյեկտիվ և կողմնակալ հայտարարությունները, որոնք կրկնում են ԵՀԿ ժողովրդական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի բացական եզրակացությունները, իրավաչափ չեն։ Ադրբեջանում ընտրությունները անցել են երկրի սահմանադրությանը և օրենքներին լիովին համապատասխան։ Մենք կոչ ենք անում ԵՄ պաշտոնյաներին գիտակցել Ադրբեջանի ներքին գործերին միջամտելու անհեռանկարայնությունը և կենտրոնանալ անդամ երկրների ներքին խնդիրների վրա։ Բաքվին շտապել է պաշտպանել Մոսկվան։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հայտարարել է, թե իբր Ադրբեջանի խորհրդարանական ընտրություններն անցել են թափանցիկ, վստահելի և ժողովրդավարական, կազմակերպված ազգային օրենսդրության պահանջներին համապատասխան։ Ադրբեջանի խորհրդարանական ընտրությանը հետևել է շուրջ 12,000 տեղական և 589 միջազգային դիտորդ, 69 երկրի 51 կազմակերպություններից, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունից։ Արևմուտքը և նրա հետ փող կապակցված միջազգային կառույցները հերթական անգամ արտահայտել են կանխակալ և սուբյեկտիվ գնահատականներ, որոնք չեն համապատասխանում Ադրբեջանում դեմոկրատական գործընթացի իրական պատկերին։ Իդեպ, Ադրբեջանի ընդդիմադիր ժողովրդավարական ուժերի ազգային խորհուրդ և Մուսավատ կուսակցությունները հանդես են եկել խորհրդարանական ընտրություններն անվավեր ճանաչելու կոչով։ Ադրբեջանում ավտորիտար ռեժիմի մեքենայությունների նկատմամբ ցանկացած լոյալ, ոչ միանշանակ վերաբերմունքը խոչընդոտում է մեր երկրի ժողովրդավարացմանը և արևմուտքի հետ ինտեգրման գործընթացին։ Ուստի ժողովրդավարական ուժերի ազգային խորհուրդը միջազգային հանրությանը կոչ է անում ավելի սկզբունքային և օբյեկտիվ լինել սեպտեմբերի 1-ի ընտրությունների կեղծ արդյունքների նկատմամբ, հայտարարել է Ադրբեջանի ընդդիմությունը։ Չնայած Ադրբեջանի ընդդիմության կոչին և դիտորդների արձանագրած բազմաթիվ ընտրախախտումներին, Բաքվի վարչակարգը չի պատրաստվում վերանայել ընտրության արդյունքները։ Հատկանշական է, որ Ադրբեջանում ընտրելու իրավունք ունեցողներից ընդամենը 37.5% է մասնակցել վաղաժամ անցկացված ընտրություններին։ Իդեպ, Ադրբեջանի ընտրական օրենսդրության մասնակցության շեմփ սահմանված չէ։ Ընտրողների ցանկացած քանակի մասնակցության դեպքում ընտրությունները համարվում են կայացած։ Ընտրատեղամասեր են գործել նաև օկուպացված Արցախում, որտեղ Բաքվի ռեժիմը հերթական ներկայացումն է բեմադրել, թե իբր այնտեղ վերաբնակեցվածներն են մասնակցել ընտրություններին։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։ Ֆրանսիայի քաղաքացիներին, այդ թվում երկ քաղաքացիություն ունեցողներին խորհուրդ է տրվում առանց ցանկացիր պատճառի, առանց խիստ անհրաժեշտության չմեկնել Ադրբեջան։ Այդ մասին ասված է Ֆրանսիայի արտգործնախարարության այսօրվա հաղորդագրության մեջ, որում նշվում է, որ Ֆրանսիայի քաղաքացիները Ադրբեջանում հայտնվում են ձերբակալության, կամայական կալանքի և անարդար դատավարությունների վտանգի առջև։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն խորհուրդ չի տվել մեկնել հատկապես Հայաստանի հետ ժամանակի շրջաններ, Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածք և նախկին հարակից շրջաններ։ Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթա Ալ-Սիսին այսօր առաջին անգամ իր պաշտոնավարման ընթացքում ժամանել է Թուրքիա։ Սիսի այս ազդարարումը երկու երկրների հարաբերություններում գրեթե մեկ տասնամյակ շարունակված ճգնաժամի ավարտը։ Թուրքիայի և Եգիպտոսի հարաբերությունները սրվել էին 2013-ին, երբ Եգիպտոսի զինված ուժերը այն ժամանակ գլխավոր շտաբի պետի պաշտոնը զբաղեցնող Ալ-Սիսիի գլխավորությամբ տապալեցին իսլամիստ նախագահին, որը Անկարայի մերձավոր քաղաքական դաշնակից էր համարվում։ Միջազգային ուսնորությունները դիտեք տեսաշարով։ Գիշերն Ուկրաինայի մի շարք շրջաններին ենթարկվել են հրթիռների եւ անօթաչու թռչող սարքերի զանգվածային հարվածների։ Օթային տագնապի ազդանշաններ են հնչել այդ թվում Լվովում, Կիևում եւ Սումիում։ Լվովում մստեղի իշխանությունների 3 մարդ զոհվել է, 35 մարդ վիրավորվել։ Կրիվոյ Ռոգում վիրավորվել է 5 մարդ, վնասվել է հիվանդանոց։ Իսկ Պոլտավայի կապի ինստիտուտի մասնաշենքերից մեկին սեպտեմբերի 3-ին հասցրած հրթիռային հարվածի հետևանքով զոհերի թիվը հասել է 51-ի, 271 մարդ վիրավորվել է։ Ավելի վաղ հաղորդվել էր 41 զոհի մասին։ Պոլտավայում երրորդ սուք է հայտարարվել, իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը խոցել են ուկրաինական 4 ԱԹՍ Բելգորոդի և Կուրսկի մարզերում, նաև Սևծովի ջրատարածքի երկնքում։ Երկրում լարված իրավիճակի ֆոնին Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան հրաժարական է տվել Գերագույն Ռադայի ղեկավար Ռուսլան Ստեֆանչուկը փոխանցել է, որ խորհրդարանը հայտարարություն է ստացել Կուլեբայի հրաժարականի մասին, օրենսդիրներն այն կքննարկեն։ 3 հրաժարական էին ներկայացրել 2 փոխվարչապետներ և ևս 3 նախարարներ։ Նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ավելի վաղ հայտարարել էր, որ Ուկրաինայի կառավարությունում նոր փոփոխություններ են սպասվում։ Երեկոյան իր ուղերձում էլ նշել էր, որ պետական կառույցները պետք է այնպես կազմավորվեն, որ Ուկրաինան կարողանա հասնել լավագույն արդյունքների։
Ռուսաստանը շարունակում է աշխատել G20-ի շրջանակում, սակայն նախագահ Վլադիմիր Պուտինը դեռևս որոշում չի կայացրել։ Բրազիլիայում կայանալի ԿԳՏՆ ժողովին մեկնելու վերաբերյալ հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Դեռևս որոշումներ չեն կայացվել, այդ կապակցությամբ մեր Շերպան շարունակում է ակտիվորեն աշխատել իր գործընկերների հետ, մենք այնտեղ պաշտպանում ենք մեր շահերը, սակայն նախագահը դեռ որոշումներ չի կայացրել, ասել է Պեսկովը։ Բրազիլիան այն երկրներից է, որը վավերացրել է միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտը, իսկ միջազգային քրեական դատարանը 2023 թվականի մարտին Պուտինին ձերբակալելու օրդեր է տվել Ուկրաինայից բնակչության անօրինական արտաքսման հետ կապված ռազմական հանցագործությունների համար։ Բրազիլիայի նախագահը ասել է, որ Պուտինն ինքը պետք է գնահատի իր այցի հետևանքները։ Երրորդ օրն անընդմեջ Իսրայելում շարունակվում են բողոքի լայնամասշտաբ ցույցերը, Թել Ավիվում հարյուրավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ կոչանելով կառավարությանը հասնել հրադադարի, որը կվերադարձնի Գազայում պահվող գերիներին։ Բազմաթիվ իսրայելցիներ մեղադրում են վարչապետ Բենյամին Նեթանյահուին պատանդների մահվան թվիաճի համար։ Ակցիաների զուգահեռ ԱՄՆ-ն հայտարարում է, որ աշխատում է եգիպտացի և քաթարցի գործընկերների հետ հրադադարի և պատանդների վերադարձի նոր համաձայնագրի վրա, իսկ Մակյան վտանգության խորհուրդը պլանավորում է սեպտեմբերի 4-ին հանդիպել քննարկելու պատերազմական իրավիճակը։ Վրաստանի ընդդիմության մեծ մասը բոյկոտել է սեպտեմբերի 4-ի խորհրդարանի նիստը, խորհրդարանական ընդդիմության մեծամասնությունը հայտարարել է լիագումար նիստերը բոյկոտելու մասին։ Այսօր մեկնարկել է աշնանային նստաշրջանը և խորհրդարանի նախագահը խորհրդարանականներին հայտնել է, որ մի քանի նամակ է ստացել բոյկոտի մասին։ Ամենայն հավանականությամբ գործընկերներն ինչ-որ համաժողովի են օտարերկրացիների հետ և կերադասել են այնտեղ ներկայգտնվել, քան լինել այստեղ և ծառայել վրաց ժողովրդին, ասել է խորհրդարանի նախագահը։ Թուրքիայի իշխող արդարություն և զարգացում կուսակցության ներկայացուցիչ Օմեր Չելիքը մեկնաբանել է Անկարայի BRICS-ին անդամակցելու հայտ ներկայացնելու վերաբերյալ լրատվամիջոցների տեղեկատվությունը։ Նա նշել է, որ երկրի կազմակերպությանը միանալու վերաբերյալ քննարկումները շարունակվում են, սակայն առաջընթաց դեռևս չկա։ Ավելի վաղ Bloomberg գործակալությունը վկայակոչելով իր աղբյուրները հայտնել էր, որ Թուրքիան պաշտոնապես հայտ է ներկայացրել BRICS-ին անդամակցելու համար։ Շարունակում ենք թողարկումը, կհստակեցվի Բուշ հաստատության դեղատան կողմից դեղերի բաց թողման կարգը, իսկ անպիտան դեղերի ոչնչացման գործընթացը նախատեսվում է իրականացնել տեսչական մարմնի ներկայացուցչի անմիջական մասնակցությամբ և տեսաձայնագրմամբ։ Նոր նախագիծը հնարավորություն կտա վերահսկելի դարձնել ամբողջ գործընթացը։ Կհստակեցվի Բուշ հաստատության դեղատան կողմից դեղերի բաց թողնման կարգը։ Այն կնպաստի օրենքի խախտմամբ ներմուծված կամ չգրանցված կամ էլ ժամկետնանց դեղերից հնարավոր բաշխման դեղերի նվազեցմանը կամ բացառմանը։ Ազգային ժողովի պատգամավորներ Նարեկ Զեյնալյանի և Լուսինե Բադալյանի հեղինակած օրինագիծը քննարկվել է Ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում։ Հիմնական զեկուցող Ազգային ժողովի առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանը, ներկայացնելով փոփոխություններ կատարելու անհրաժեշտությունը, նշեց, որ առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի կողմից իրականացվող վերահսկողության ընթացքում բազմիցս արձանագրվել են դեպքեր, երբ դեղերի մեծածախ իրացման կամ դեղատնային գործունեության լիցենզիաներ ունեցող ընկերությունների կողմից մեկ տարվա ընթացքում ոչնչացման են ներկայացվել օրենքի խախտմամբ ներմուծված կամ չգրանցված դեղեր։ Նույն տնտեսվարողը, երբ ոչնչացումը իրականացրել տվյալ դեղորայքի, հաջորդիվ նույն դեղորայքը հայտնաբերվել է տվյալ տնտեսվարողի մոտ, այսինքն ոչ թե ոչնչացման ներկայացված դեղորայքը, այլ նույն անվանմամբ դեղորայք, այսինքն այդ տնտեսվարողը ևս այդ դեղորայքից ներկրում է իրականացրել։ Ստեղից հիմնավոր կասկածներ, որ ոչնչացման գործընթաց փաստացի կարող է և չիրականացվել։ Խնդրի լուծման նպատակով առաջարկվում է պիտանելիության ժամկետը լրացած, չգրանցված, կեղծ օգտագործման համար ոչ պիտանի, օրենքի խախտմամբ ներմուծված, անորակ, չհայտարարագրված, բաղադրատարեր պարունակող դեղերի ոչնչացում իրականացնելու վերաբերյալ տեղեկությունը տրամադրել տեսչական մարմնին առնվազն 3 աշխատանքային օր առաջ։ Տեղի անվանում, տեղի սերիա, ներկրողի տվյալներ, ամբողջական փաթեթը և պարտավորություն ունի, պետք է ունենա տնտեսվարողը նաև իրականացնել տեսա ձայնագրում ոչնչացման գործընթացի և տեսչական մարմնի ներկայացուցչի անմիջական ներկայությամբ է իրականացվելու ոչնչացման գործընթացը, որովհետև բացի տեսաձայնագրումի, այսինքն միայն տեսաձայնագրումով հնարավոր չի լինի վերահսկել ամբողջական ոչնչացման գործընթացը, որովհետև պետք է նայել արդյոք
այդ տեղորայքը ոչնչացման համար արկա է։ Ոչնչացում իրականացնելու վերաբերյալ տեղեկության չտրամադրումը կամ սահմանված ժամկետի խախտման տրամադրումը կառաջացնի օրենքով նախատեսված վարչական պատասխանատվություն։ Նարեկ Զեյնալյանի խոսքով ոչնչացման վերաբերյալ համապատասխան տեղեկատվությունը տեսչական մարմնին սահմանված ժամկետում տրամադրելը հնարավորություն կտա վերահսկելի դարձնելու ոչնչացման գործընթացը, կապահովի գործընթաց իրականացման թափանցիկությունը, կկանխի հնարավոր ոչ օրինաչափ գործողությունների իրականացումը։ Օրենքների նախագծերի փաթեթը ստացել է դրական եզրակացություն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովում տեղի ունեցել հանդիպում սպառողների շահերի պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը նրանց ներկայացրել է ոլորտում սպասվող բարեփոխումները, ծանոթացել առկա խնդիրներին և առաջարկել լուծումներ։ Սպառողների շահերի պաշտպանության նորընտրությունում փոփոխություններ տեղի կունենան, որից հետո սպառողների շահերի պաշտպանությունը կվերահսկի մրցակցության պաշտպանության հանձնաժողովը։ Նախագիծը մշակում է Էկոնոմիկայի նախարարությունը։ Նախագիծը ներքին քննարկման վերջնական փուլում է եւ կարծում շուտով Էկոնոմիկայի նախարարությունը կշրջանառի եւ կներկայացնի թե հանրությանը, թե հասարակական կազմակերպությունը, թե արդեն մնացած գործընկերներին, այնուտով նաեւ ազգային ժողով, բայց սա ընդհանրապես առաջի փուլի ավարտն ենք մենք այս տարի արձանագրելու, 2025-ին ունենալու ենք սպառողների նոր իրավունքների վերաբերյալ նորոգական փոփոխություններ եւ վերջնական համակարգը կարծում ինչով 2025 թվականը, այսինքն ամբողջ համակարգը, որը հարիր է քաղաքակիրթ աշխարհին ժամանակակից բոլոր նյուանսներով կներդրված կլինի։ Սպառողների շահերի պաշտպանության համար Հայաստանն ընտրել է դուալ մեխանիզմը, այսինքն շահերի պաշտպանությամբ զբաղվելու է եւ պետությունը եւ տարբեր հասարակական կազմակերպություններ, որոնք հիմնականում կիրականացնեն սպառողների շահերի անհատական պաշտպանությունը։ Մենք ունենալու ենք որոշակի իրավունքներ, որոնք անմիջապես հանձնաժողովն է պաշտպանում, եթե դրանք ունեն հանրային մեծ ազդեցություն, դրանք ավելի շատ մարդկանց են վնասում եւ այլն։ Երկրորդ դեպքում ունենալու ենք, այսպես ասած, այո, հաշտարին նման ինստիտուտ, հիմա վերջնական 29 թվականին դա կլինի, կամ կլինի մինչև 29 թվականի իհարկե, բայց վերջնական անունը կլինի հաշտարար, թե այլ կառույց, այլ ձևա չա, բայց այո, այդպես մեխանիզմը մշակում անպայման հասան կազմակերպություն, որոնք իրավունք են ունենալու պետության անունից որոշակի գործառույթներ իրականացնելու։ Ստեղծվելու է նաև հարթակ, որտեղ քաղաքացին հնարավորություն կունենա լրացնել իր բողոքներն ու խնդիրները, եւ դրանք պատշաճ ժամանակում լուծում կստանան։ Իսկ սպառողների շահերի պաշտպանության գլխավոր խնդիրները չեն լուծվում հիմնականում մի պատճառով։ Մենք ունենք ցակուցրիվ համակարգ, որտեղ գործառույթները բաշխված են, ընդ որում միշտ չի, որ այդ գործառույթները սկզբունքներով բաշխված են ճիշտ։ Ունենք առաջին հերթին միասնական համակարգ չունենալու հարց, բայց այնպես չի, որ եթե մենք այդ համակարգը միասնական ունենանք, միանգամից մեր բոլոր խնդիրները լուծվելու են, որովհետև այդ միասնական համակարգը ինքը պետք է սկսի նաև ճիշտ աշխատել, որովհետև մենք կարանք մեքենա չունենանք, բայց եթե ունենք, լպտի վարենք, որ չվարենք, ունենք թե չունենք, մեկան նույն տեղում ենք մնալու։ Շատ կարևոր է նաև մասնակցության խնդիրը, այսինքն միայն սպառողների շահերի պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների հիմնումը բավարար չէ խնդիրները լուծելու համար, քանի որ այդ կառույցները գործառույթներով և լիազորություններով ունեն սահմանափակ հնարավորություններ։ Ինչ վերաբերում է սպառողների գրագիտության բարձրացման ուղղված քայլերին, ապա ըստ մասնագետի միայն դա բավարար չէ արկա խնդիրները հաղթահարելու համար։ Սպառողը գրագետը հասկանում է, որ վտանգավոր ապրանքը պետքա չուտի։ Ունենք օրինակ սննդի անվտանգության տեսչական մարմին կամ շուկայի վերահսկողության տեսչական մարմին, որ գնում է սնունդը ստուգեց ինչ-որ կատնամթերք կամ ինչ-որ մսամթերք, շուկայի տեսչությունը գնաց ստուգեց ինչ-որ խաղալիք կամ կոսմետիկ միջոց։ Սպառողը մեր շատ գրագետ է, ասում ենք, որ իմանաս վատմանա մի հար, վերջում պարզվում է շուկայի 90%-ը պրոբլեմ է, ինչ անի սպառող իր գրագիտությունով։ Մենք հասկացանք, որ միայն գրագիտությունը բավարար չի։ Այո, սպառողը պետք է լինի գրագետ, որ երբ իրան ասում ես վտանգավոր է, եթե առել ես մի կեր, մնացածը պետքա պետությունը գնա հավաքի, որ ինքը չկարողանա օգտագործել։ Ինչ վերաբերում է տնտեսվարողների գործառույթներին, ապա նրանք առաջին հերթին պատասխանատու են իրենց ապրանքանիշի որակի եւ անվտանգության համար, իսկ պետությունը պարտավոր է վերահսկողություն սահմանել, որպեսզի տնտեսվարողները չկարողանան շուկայում իրացնել վտանգավոր եւ անորակ ապրանք։ Ի դեպ, մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը հանդիպել է սպառողների շահերի պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, քննարկել ոլորտում առկա բոլոր խնդիրները եւ դրանց համար լուծումներ առաջարկել։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։
Հայաստանում առաջին անգամ կանցկացվի ՄԱԿ-ի համաշխարհային գինու զբոսաշրջության համաժողովը, այնտեղի կունենա սեպտեմբերի 11-ից 13-ը։ Համաժողովին հայ գինեգործները կներկայացնեն իրենց գինեգործական ժառանգությունը եւ փորձը։ Այս տարի շեշտը դրվելու է գինու զբոսաշրջության զարգացող լանդշաֆտի ավանդույթների վերակենդանացման վրա։ Հայաստանը շնորհիվ իր գինեգործության հարուստ ու հնագույն պատմության 2024 թվականին ՄԱԿ-ի զբոսաշրջության կողմից ընտրվել է գինու զբոսաշրջության համաշխարհային համաժողովը հյուրընկալող երկիր։ Համաժողովին հայ գինեգործները կներկայացնեն իրենց գինեգործական ժառանգությունը եւ փորձը։ Ներկաներն էլ աշխարհի հնագույն գինեգործարանը Արենի 1 քարանձավն ուսումնասիրելու բացառիկ հնարավորություն կունենան։ Ի դեպ, այն մինչև օրս բացահայտված գինեգործարաններից ամենահինն է, 6100 տարեկան։ Առաջին անգամ ենք նմանատիպ մեծ միջոցառում կազմակերպում հենց գինու զբոսաշրջության գինեգործության ոլորտում։ Կարծում եմ, սա մեծ հնարավորություն է երկրի համար ցույց տալու ամբողջ ներուժը, որ ունենք։ Իհարկե օրերը շատ կարճ են, բայց փորձելու ենք հնարավորինս ցուցադրել այն ամենը, ինչ ունենք։ Այցելություններ ենք ունենալու հենց գինեգործարաններ, ունենալու ենք այցելություն Արենի, Քարանձավ, որտեղ ցույց ենք տալու, թե ինչ հին ժամանակներից է մեր մոտ ձևավորված այդ ամենը։ Ունենալու ենք այցելություն գինու պատմության թանգարան։ Հազարամյա գինեգործական ավանդույթներով եւ հարուստ մշակութային ժառանգությամբ Հայաստանը բացառիկ հնարավորություն է ստացել ցուցադրելու իր նորարարական փորձը եւ գինու բացառիկ մշակույթը։ Համաժողովը միջազգային գործակցությունների հնարավորություն կստեղծի Հայաստանի համար։ Միջոցառումը մեզ առաջին հերթին ճանաչում կբերի, որովհետեւ ինչքան էլ մենք մեզ դիրքավորում ենք որպես հինագույն գինեգործական երկիր, վերածնունդ է ապրում գինեգործության ոլորտը վերջի 10-15 տարիների ընթացքում, եւ մենք դեռ շատ մեծ աշխատանք ունենք, որպեսզի մեզ կավրենք որպես գինեգործական երկիր, եւ այս առումով միջոցառումը մեզ այս հնարավորությունը տալիս է։ Հայաստանն իր գինեգործական հնագույն պատմությամբ, ավանդույթներով, բազմաթիվ տերուարներով եւ խաղողի որդի տարատեսակներով կատարյալ վայր է 2024 թվականի համաժողովն իրականացնելու համար։ Մենք հարուստ ենք մեր հայկական տեղածին սորտերով, եւ հիմնականում գինեգործական ընկերությունները շեշտադրումը դնում են հենց այն արտադրության վրա, որը որ տեղացին խաղի սորտերով է իրականացվում։ Կարծում եմ այս առումով բավականին հետաքրքիր ենք եւ տարբերվող ենք, ու բացի դրանից հիմնական ծրայգիները յուրարմատ են, այսինքն պատվաստած չեն, սա էլ հետաքրքիր նաեւ առանձնացնում է մեզ այլ երկրների հետ, որովհետեւ տարիների ընթացքում մեր սորտերը չեն կորցրել իրենց ֆենոտիպը։ Համաժողովը տեղի կունենա սեպտեմբերի 11-ից 13-ը։ Մասնակցության համար հայտերն ընդունվում են մինչև սեպտեմբերի 6-ը։ Ի դեպ, վիճակագրական տվյալների համաձայն հայկական գինու իրացման հիմնական շուկան ռուսականն է, որտեղ 2023 թվականին իրացվել է հայկական գինու 83%-ը, հաջորդը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է 5%, այնուհետև Ֆրանսիան մոտ 2% մասնաբաժիններով։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցտեսություն։ Ցտեսություն։